Հարցեր կան էլի, որտեվ, հա, խնդրեմ։ Անի Ավագյան, ABC Media։ Պարոն Զուրաբյան, եթե հարցը փորձենք դիտարկել այլ կոնֆլիկտների համեմատությամբ, ապա կստացվի, որ թե Մոլդովայում, թե Կոսովոյում, թե Կիպրոսում բոլոր իշխանություններն էլ բանակցել են տարածքների վերադարձի հարցի շուրջ փոխադարձ շահերի ակնկալիքով։ Փաշինյանը հանձնեց տարածքներ ինչ ակնկալիքի կամ շահի դիմաց և որտեղ է իշխանությունը մանիպուլյացնում, որտեղ է ճիշտ ասում, երբ խոսում է բանակցային վատ ժառանգության մասին։ Փաշինյանի կառավարման ժամանակաշրջանի որ ձևակերպումներն են ներկայացվում որպես ժառանգություն։ Շնորհակալություն։ Մի հատ ձեզ հետաքրքիր տեքստ կարդամ այդ կապակցությամբ։ Փաշինյանը ինչի արեց դա, հա, ինչի հանձնեց։ Այդ հարցի պատասխանը ինքն է տալի։ Ես հա կարդամ ձեզ։ Ցիտատա էլի։ Չեմ հորինել։ Մի րոպե։ Հա։ Ուրեմն այս պատասխանը Նիկոլ Փաշինյանը տվել է ոչ շատ հեռու ժամանակներում, ընդամենը այս տարվա օգոստոսի 23-ին, երբ որ մի ամբողջ մշակված ուղերձով հանդես է եկել հայ ժողովրդի առաջ։ Հա, ու ի դեպ, այս բանը, այս ուղերձը հերքում է իրանց այն տվայտանքները ու կրուտիտները, որ մենք դե մենք չենք պատասխանել կամ մենք հələ ուսումնասիրման բանում էինք գտնվում եւ այլն եւ այլն։ Տեսեք ինչ է ասել Փաշինյանը, այս իր մշակված, գրված տեքստը, ուղերձի, շնորհավորական ուղերձի տեքստը։ Բառացիորեն լսեք։ Ի վերջո, ինչու մինչև 2020 թվականի սեպտեմբերը Հայաստանի Հանրապետությունը, մեր կառավարությունը, ես ինքս, այսինքն Նիկոլ Փաշինյանս, չգնացինք զիջումների։ Նախ արձանագրում ենք այստեղ։ Սա հենց այն է, որ ինքը այստեղ ասում է, որ ես 19 թվի պլանով առաջարկվող զիջումների չգնացի։ Այսինքն ինքը պարզ ասում է սա այստեղ։ Հիմա էլ բացատրում է ինչու չգնացի, այդ ձեր հարցի պատասխանն է տալիս։ Փաշինյանն է տալիս։ Ինչը, էս էլ է արձանագրում, 44 օրյա պատերազմից խուսափելու միակ տեսական հնարավորությունն էր։ Հիմա բացատրությունը լսեք։ Դրա առանցքային պատճառն այն էր, որ այդ զիջումների արդյունքում մեր ունեցած բոլոր սպառնալիքները եւ կախվածությունները մեծանալու էին։ Մեծանալու էին անհամաչափորեն, հանգեցնելով Հայաստանի անկախության եւ պետականության կորստի։ Մենք որդեգրեցինք Հայաստանի անկախությունը պահպանելու եւ այդ անկախությունը իրական դարձնելու ռազմավարություն։ Այսինքն ինքը ասում է, ես հատուկ եմ հանձնել բանը, Ղարաբաղը, որ այս բաներին հասնեմ։ Եվ այդ ռազմավարության արտահայտությունն իրական Հայաստանի գաղափարախոսությունն է, որի պայմաններում հնարավոր դարձավ խաղաղությունը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, որի պայմաններում հնարավոր դարձավ իրական երկխոսությունը Թուրքիայի հետ։ Այս մարդը պարզ ասում է. ես զոհաբերել եմ Արցախը հանուն երկխոսության, հանուն հաշտության Ադրբեջանի հետ եւ երկխոսության Թուրքիայի հետ։ Պարզ ասում է, գրավոր տեքստում, ինչ եք ուզում։ Դուք համակարծիք եք իր հետ։ Որ պետք էր տենց քայլի գնալ, թե որ նայեք, ես արդեն խոսեցի նրա մասին, որ 2019 թվականի պլանով նախատեսված կարգավորումը, որը կապված էր միջազգային խաղաղարար ուժերի տեղակայմամբ, ուներ շատ կարևոր մի հատ դրույթ, որ այդ միջազգային խաղաղարար ուժերի կազմը ստեղծվելու է երկու կողմերի համաձայնությամբ։ Այսինքն, օրինակի համար, հա, թուրքերը կասեին, բանա, մենք ուզում ենք մասնակցենք, ասենք Հայաստանը կասեր, չէ, մենք ձեզ հանում ենք, վերջ։ Այսինքն, երկու կողմն էլ վետոյի իրավունք էին ունենում։ Հիմա կարող է պատահի, Նիկոլ Փաշինյանը հաշվարկել է, որ այդ ժամանակ, քանի որ Ռուսաստանն էր շատ ակտիվ, բոլորը համարում էին, որ խնդրի կարգավորման բանալին գտնվում է Ռուսաստանի ձեռքում, Միացյալ Նահանգները եւ Ֆրանսիան մի կողմ էին քաշվել, ըստ էության համաձայնվում էին Ռուսաստանի նախաձեռնությունների հետ, բայց դերակատարություն լուրջ չունեին։ Այսինքն կարող է Նիկոլ Փաշինյանը հաշվել է, որ այդ պրոցեսում Հայաստանը ու Ադրբեջանը ստիպված են լինելու տալ համաձայնություն միայն ռուսական ուժերին, եւ դա կբերի մեր անկախության նվազմանը։ քանի որ ռուսական ուժերը կմտնեն ռեգիոն։ Բայց կներեք, եթե այդպես է, ավելի մեծ աբսուրդ ես չեմ պատկերացնում։ Ի վերջո ֆորմալ առումով քո ձեռն է այդ իրավունքը, ռուսներին ուզում ես մերժի, եթե համարում ես, որ դա վտանգավոր է, բայց պլանը ինչի ես մերժում։ Սա բան է, մի հատ հիմարության գագաթնակետ է, կամ հիմարության չէ, դավաճանության, բայց քաղաքական առումով դավաճանության։ Ես ասում եմ, ոչ թե քրեական օրենսգրքի, մենք սրա մասին արդեն խոսացինք։ Սա դավաճան, ինքը պադստավկա արել հայ ժողովրդին։ Ինքը մեր շահերը, այո, շահերին կարանք ասենք դավաճանել է։ Շահերին դավաճանելը հələ քրեական բան չի, էլի հոդված չի, դա ուղղակի դավաճանություն է շահերի նկատմամբ։ Հա, ինքը բան է, ինքը հայ ժողովրդին տարավ կախաղան։ Տարավ անձամբ։ Եվ շարունակում է տանել ամենա ողբերգականը։ Անուն էլ դնում է բան, խաղաղություն, որը չկա։ Իսկ իրականում այս ամեն ինչը նմանվում է բանը, Հայաստանին հաճելի մահի ճանապարհով տանելու, այսինքն այն ինչ որ կոչվում է գիտական լեզվով էվթանազիա, այսինքն երբ որ մարդուն, հիվանդին ուղղակի քնացնում են, որ հաճույքով բան անի, մեռնի, չտանջվի մեռնելուց։ Էս է Նիկոլ Փաշինյանի քաղաքականությունը։ Մանիպուլյացիայի մասին ինչ եք ուզում իմանալ։ Ասում է, ժառանգություն եք ստացել, բանակցությունները վատ, լավ, որտեղ է մանիպուլյացիան, որտեղ է ճիշտ ասում։ Չէ, բայց որ մոմենտում։ Ինքը ամեն րոպե է մանիպուլյացիա անում։ Ձեզ կոնկրետ որ դրույթն է հետաքրքրում։ Այնքանը ես կարամ հիմա, ես ինձ մոտ գրել եմ, հələ դուք այդ հարցերը չեք տվել, թե ինչեր է խոստացել այս ընթացքում, որին արժի պատասխանել։ Ասում է, բանակցային վատ ժառանգություն եք թողել։ Եթե ճիշտ է ասում։ Ի դեպ, թողնողը ո՞վ է։ Թողնողը ո՞վ է, այդ ժառանգություն թողնողը ո՞վ է։ Լավ, օքեյ։ Հիմա ես ամբողջ այս ասուլիսը առանցքային դարձրեցի այս ասուլիսի ընթացքում 2019 թվի պլանը, որը հիմա արդեն բոլորս կարանք ուսումնասիրենք, կարդանք։ Ասենք համարենք այդ բան, ժառանգություն։ Ի դեպ, թույլ տվեք օգտվելով այս առիթից, նաև դրան անդրադառնամ, երբ որ Նիկոլ Փաշինյան ասում է, «Էս ինձ ուղղված պլան չի, ես ընդամենը խնդրել եմ մի հատ սեղմագիր գրեն, բան չեմ հասկացել, այնքան փաստաթուղթ ա եղել, բան չեմ հասկացել, ասել եմ համանախագահներին մի հատ սեղմագիր ուղարկեք, իրանք էլ էդի ուղարկել են»։ Այս մարդը, ինչ ասեմ, տգետ է ուղղակի։ Տես բան չի լինում միջազգային բաներում, որ դու որևէ երկրի ղեկավար բողոքի, թե փաստաթղթեր շատ են եղել, ես չեմ հասկացել, խնդրել եմ սեղմագիր, բան եւ այլն։ Այդ լեզուն միջազգային իրավունքը ու դիվանագիտությունը չի հասկանում։ Միջազգային իրավունքն ու դիվանագիտությունը հասկանում է մի բան. եղբայր, ուզում ես բանակցել, արի բանակցի։ Ասա ինչ ես ուզում դնես կարգավորման հիմքում, մենք էլ քեզ առաջարկ անենք։ Ի դեպ, այդ հարցը, այդ սեղմագիրը, որ ապրիլին է ներկայացվել առաջին անգամ, ի՞նչ է պատասխանել Նիկոլ Փաշինյանը։ Երևի ինչ-որ բան պատասխանել է, չէ՞։ Որ ստիպված երկրորդ պլանն են ուղարկել։ Մի հատ էլ ուղարկել են ընդամենը մի քանի ամիս հետո հունիսին։ Ուրեմն այնտեղ պրոցես է, չէ՞ գնացել։ Ոնց կարող է պատահի, ասենք, բանը, միջազգային այդ Մինսկի խումբը մի հատ պլան տա ապրիլին, մի հատ էլ հունիսին։ Ի՞նչ է փոխվել այդ ընթացքում։ Ինչի են իրանք հանդես եկել նոր պլաններով, որովհետև եղել են դիտողություններ, չէ՞, այդ պլանների նկատմամբ։ Ուրիշ տարբերակ չկա։ Այսինքն Նիկոլը էլի մեր ստախոսությամբ է զբաղվում էլեմենտար։ Սեղմագիր, ի՞նչ սեղմագիր։ Այսինքն դե բանա, դու կուրսերի ես ընդունվել միջազգային իրավունքի կամ միջազգային հարաբերությունների, այդ բաներն էլ քո քոչերն են, հա, թրեյներներն են։ Այսինքն համանախագահները, դա բանա, մի հատ ձրի պիտի դասեր տային Նիկոլ Փաշինյանին միջազգային իրավունքի, աշխարհաքաղաքական իրողությունների, դրա համար գնայիր Աննայի նման Պեկինում սովորեիր, նոր գայիր։ Դա ինչ հիմարություն է։ Պետության ղեկավարը ասում է, ես բանա, խնդրել եմ մի հատ սեղմագիր գրեն։ Քեզ սեղմագիր չեն գրել, քեզ բերել են Մինսկի խմբի համանախագահության պաշտոնական առաջարկ Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման վերաբերյալ։ Դու դրան պիտի պատասխան տաս։ Մենք այդ պատասխանները տվել ենք։ Ի դեպ, այդ հետաքրքիր է, ինչի չի հրապարակել։ Լևոն Տեր-Պետրոսյանը ժամանակին մեր արտգործնախարարության գրավոր պատասխաններ է տվել եւ փաթեթային պլանին, եւ փուլային։ Ռոբերտ Քոչարյանը տվել է, դա հրապարակված էլ է, տվել է գրավոր պատասխան ընդհանուր պետության պլանին։ Ի դեպ, եթե հարցնեք Key West-ի պլանի մասին, այդտեղ էլ ասելիք ունեմ։ Մարդիկ պաշտոնապես տեքստեր են ուղարկել։ Այդ ամենակարևոր բանն է դիվանագիտության մեջ, որ քեզ առաջարկ է արվում, դու պատասխանում ես, ինչն է այդ առաջարկի, ընդունում ես, չես ընդունում, որ դեպքում կընդունես։ Սեղմագրեր ոչ ոք ոչ մեկին չի ուղարկում։ Ինչ նշանակում սեղմագիր, որը դու մի տարուց ավել ուսումնասիրում ես, բերելով պատերազմ, հիմարի տեղ է դրել սաղես։ Բոլորին, ամբողջ միջազգային հանրությանը։ Իսկ իրականում հիմարը ինքն է։ Իսկական հիմարը ինքն է, սաղին հիմարի տեղ է դրել, բայց հիմարը ինքն է, որովհետև հավակնել է առանց իմացության, միջազգային իրավունքի, դիվանագիտության, աշխարհական քաղաքականության այդ իրողությունների, առանց տիրապետելու որևէ էլեմենտար գիտելիքի, ինքը հավակնել է կառավարել մի ամբողջ պետություն։ Բա արդյունքը էս պիտի լիներ։ Այսինքն մենակ հիմարությունը ու ապաշնորհությունը ու տգիտությունը հերիք էր, որ այս արդյունքը ապահովենք։ Չի նշանակում, որ դավաճանության, պետական դավաճանության մոտիվացիան այդտեղ խառնված չի, բայց նորից եմ ասում, ապացույցներ դեռ չունեմ։ Էսա ինչ սեղմագիր, ինչ բան։ Ամերիկյան համալսարան ես ընդունել, քեզ այնտեղ պիտի դաս տան։ Սա ինչ հիմարություն է։ Չգիտեմ, էլի կան հարցեր, եթե հա, հա, խնդրեմ։